Պարոն Բագրատյան, Թուրքիայի նախագահ Էրդողանը հայտարարել է, որ իրենք ուշադրությամբ հետևում են Ադրբեջանի և Հայաստանի անկեղծ ջանքերին, որպեսզի խաղաղության պայմանագիր կնքվի, և կշարունակեն համակարգված աշխատել նաև ադրբեջանցիների հետ իրենք, այսինքն ստացվում է, որ Թուրքիան կողմ է, որպեսզի Հայաստանը Ադրբեջանը խաղաղության պայմանագիր կնքվեն և փորձում է համոզել Ադրբեջանին։ Տեսեք, բազմաթիվ միջազգային պայմանագրեր կան, խոշոր պայմանագրեր կան, որոնց կարևոր պայմանն է տարածաշրջանային խաղաղությունը։ Այսինքն էներգետիկ ենթակառուցվածքները Թուրքիայի, Հայաստանի կամ Ադրբեջանի տարածքում անցնելու համար պահանջվում է խաղաղություն, որովհետև չեն կարող հսկայական ներդրումներ անել, ասենք արևմուտքը մեծ ներդրումներ պետք է անի, և այդ ներդրումների արդյունքում ոչ ստաբիլ պատերազմական վիճակում գտնվող տարածաշրջանը վտանգ է ներկայացնում, որ այդ ներդրումները կարող են իջիկ դառնալ, պայթեցումներ տեղի ունենալ պատերազմական արդյունքում։ Այս իմաստով Թուրքիան որպես տարածաշրջանային խոշոր խաղացող և հատկապես երբ որ Թուրքիայում տնտեսական բավականին բարդ իրավիճակ է, ինքը այդ խաղաղությունը ցանկանում է կնքվի, որպեսզի կարողանա լրացուցիչ հնարավորություններ ձևավորել իր ժողովրդի բարեկեցության համար։ Բնականաբար Էրդողանը պատրաստ է այդ բարեկեցության համար ցանկացած երկրի հնարավոր ջանքեր գործադրի, որպեսզի այդ խաղաղությունը կնքվի։ Այս իմաստով Թուրքիան հետապնդում է իր շահը։ Պարոն Բագրատյան, այսինքն Թուրքիայի շահը այն է, որ Հայաստան և Ադրբեջանը խաղաղության պայմանագիր կնքվեն, և այդպիսով այդ լոգիստիկ հարմարությունները իր համար ավելի հեշտ ստացվեն, այո։ Միանշանակ, ճիշտ եք մեկնաբանում, այո, այս խոշոր ծրագրերը, որոնք Թուրքիայի տարածքով նախատեսվում է դեպի Եվրոպա, նախատեսվում է խաղաղություն։ Կարող ենք ասել, որ սա նաև արևմուտքն է դա ցանկանում, որովհետև վերջերս, երբ Բայդենը նամակ էր հղել Ալիևին, եթե չեմ սխալվում, այնտեղ էլ գրված էր, որ կենտրոնական Ասիան, Եվրոպային, հա, միացնող, Ասիան արևմուտքին միացնող այդ ճանապարհները շատ կարևոր են։ Այսինքն ստացվում է, որ փորձում են շրջանցել Ռուսաստանի Դաշնությունը Հարավային Կովկասի միջոցով։ Տեսեք, Վարշապետի մեկնարկ տված խաղաղության խաշմերուկի կարևոր բաղադրիչը իր կոնտեքստում հենց այս ծրագրերն են, նաև այս ծրագրերն են։ Եվ այս ծրագրերի իմաստով արևելք արևմուտք ծրագիրը ենթադրում է էներգետիկ ռեսուրսների տեղափոխում արևելքից արևմուտք։ Եվ ոչ միայն էներգետիկ։ Եվ ոչ միայն էներգետիկ։ Այս իմաստով, իհարկե, այլ ճանապարհներ նույնպես կան, տարիներ շարունակ դա արվել է միջազգային երկրներից Ռուսաստանի միջոցով, բայց խաղին այս ընդհանուր իրավիճակին ավելացրել նոր խաղացողներ, Չինաստանը, Հնդկաստանը, որոնք նույնպես այս ճանապարհից, այս ռեսուրսներից պիտի օգտվեն, և հնարավորինս կարճ ճանապարհով դուրս գան Եվրոպա, որտեղ բոլորս գիտենք լոգիստիկ ծախսերը ինչքան քիչ լինեն, ապրանքի ինքնարժեքը ցածր կլինի և մրցունակ կլինի։ Այս իմաստով Ռուսաստանով երկար ճանապարհ անցնելու փոխարեն բոլորը նախընտրում են այս կարճ ճանապարհը՝ Ադրբեջան, Հայաստան, Թուրքիա, Եվրոպա, այս կարճ ճանապարհը օգտագործել։ Բնականաբար այդպիսի ճանապարհներ էլի կան, որոնք շատ ավելի երկար են և ավելի թանկ արժեն։ Այս իմաստով հիմա նպատակը արևմուտքի նաև Ռուսաստանին այս ծրագրերից դուրս թողնելը, թե ոչ, վստահ չեմ այդ հարցում, բայց որ այլընտրանքային շատ ավելի բարենպաստ ճանապարհ է այս երկրորդ ճանապարհը, սա ապացուցված է, որտեղ անգամներով ավելի էժան է այս ճանապարհով անցկացնել լոգիստիկ հնարավորությունները, քան Ռուսաստանով, և հատկապես, որ հիմա գիտեք, Ռուսաստան-Ուկրաինա հակամարտությունը բավարար է, որպեսզի այդ ներդրումները չարվեն այդ ուղղությամբ։ Վտանգավոր է, այո, դրա համար Հայաստանը Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու խնդիրը դարել է առանցքային արևմուտքի համար տարածաշրջանային խաղացողների համար, որոնք բոլորն էլ համոզվել են, որ այս ճանապարհը կարող է գործել և այս հնարավորությունները, տնտեսական հզորությունները կարող են գործարկվել խաղաղության պայմանագիր, եթե Հայաստան-Ադրբեջանը խաղաղության պայմանագիր կնքեն։ Պարոն Բագրատյան, բոլորս էլ հասկանում ենք, որ խաղաղությունը չի կարող հարատև լինել կամ երկարաժամկետ լինել, եթե չլինի փոխշահավետություն, չլինի երկու երկրների միջև բիզնես և այլն,
Եվ այս իմաստով, երբ կոմունիկացիաների բացումը խաղաղության պայմանագրի կետերից, այսինքն հանվում է որոշակի ժամանակում, եւ հայտարարվում է, որ այս պահին զուտ խաղաղության պայմանագիրն եք ցանկանում կնքել, կոմունիկացիաների բացումը կարող է մնալ հետոյի։ Հետոն որքան ժամանակ կարող է լինել, եւ արդյոք այս հանդիպումներից հետո Ալիև Փաշինյան Էրդողան Նյու Յորքում հանդիպումից հետո կարող է փոփոխության այդուամենայնիվ ենթարկվել եւ կոմունիկացիաների բացմանը շատ ավելի շուտ մենք արդենականատես լինենք։ Դու կարևոր փաստ արձանագրեցիք, որ տնտեսական հարաբերությունները այո նպաստում են այդ հարաբերությունների զարգացմանը։ Դա ամենակարևորը չի, բայց խիստ էական է։ Երբ որ այլևս տնտեսական ընդհանուր շահեր կան, այդ ժամանակ բնականաբար նաև ավելի հեշտ է խաղաղության պայմանագրի գնալը, այսինքն մի բան, որ եւ երկու երկրներին ձեռնտու է, եւ մի վեճ է, որը կարող է հազարամյակներ տևել եւ արդյունք չունենալ, բնականաբար խելամիտ ժողովուրդներ եւ խելամիտ ղեկավարները գնում են խաղաղության ճանապարհով։ Ի վերջո, երբ երկրների այդ պատերազմների եւ ամեն ինչի խորքային իմաստը որն է, իր երկրի անվտանգությունը եւ բարեկեցությունը։ Իսկ բարեկեցություն կարող ես ապահովել եւ նաեւ անվտանգային համակարգ կցել դրան խաղաղ ընթացքով։ Պատերազմով դու խաղաղություն չես հասնում։ Հիմա տեսեք, երրորդ տարիներ Ռուսաստան Ուկրաինա հակամարտությունը կա։ Որ երկիրն է շահում, Ռուսաստանը շահում է դրանից կամ Ուկրաինան շահում է դրանից, իհարկե ոչ։ Իհարկե միայն այդ ժողովրդները տառապանք են կրում, զոհեր են տալիս, հասկայական վնասներ են կրում։ Այսինքն մեր դեպքում առավել եւս Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում օր առաջ խաղաղություն է անհրաժեշտ եւ կարեւոր է, որ նաեւ առանցքային խաղացողների տարածաշրջանը այն եւ նաեւ գերակա կառույցները, ասենք արևմտյան հզոր կառույցները այդ հարցում ընդհանուր շահեր ունեն։ Էրդողանի հայտարարության մեջ, եթե չեմ սխալվում, մոտավորապես այսպիսի կետ կար, որ պետք չէ, որ այլ ուժեր խանգարեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատմանը, այսինքն երրորդ ուժեր կան, որոնք որ ցանկանում են պատերազմ լինի Հարավային Կովկասում կամ խաղաղություն չլինի մինիմալը, հա, ու դա իրենց ինչ օգուտ է տալիս։ Տեսնակ երկու մասի բաժանենք, առաջին միջնորդական առաքելությունները։ Չկա մի միջնորդ, որ իր միջնորդությունից չպետք է ստանա որոշակի շահ։ Այսինքն ինքը ռեսուրս չի ծախսելու, ժամանակ չի ծախսելու այս երկու երկրների հարաբերությունները կարգավորելու վրա, եթե շահ չի ունենալու։ Այսինքն մենք բերում ենք մի երրորդ խաղացող, որը կարող է, այո, այնպիսի շահ ակնկալել, որ ուղղակի խաղաղություն չկնքվի։ Այսինքն այդ միջնորդը միայն իր շահն է նայում, այլևս չի նայում կողքի երկու երկրների շահերը թողած, ասում ես ինչ ունեմ այդտեղ։ Նման երկրներ կան, այո, եւ իսկապես մեր երկկողմ հարաբերությունը, երկկողմ քննարկումները շատ արդյունավետ են։ Ես կողմ եմ, որ միջազգային համայնությունը այդ անվտանգությունը երաշխավորի, վերջում ավարտվեց ամեն ինչ, երաշխավորներ են, բայց այդ երաշխավորությունը հենց այդ խոշոր պայմանագրերն են, հենց այդ խոշոր նախագծերը արևմտյան հզոր երկրների անվտանգության ապահովելու առաքելությունը, գործունն է։ Այսինքն երբ որ Արցախի հայտնի դեպքերի ժամանակ ենթակառուցվածներին հարվածներ չէր հասցնում, դա միջազգային կառույցների պահանջն էր, խոշոր երկրների պահանջն էր, որ ձեր պատերազմը չտեղափոխեք այս դաշտ, չվնասեք ենթակառուցվածներ, որտեղ միջազգային բոլոր խաղացողները այդտեղ իրենց շահեր ունեն, իրենց երկրների ազգային անվտանգության խնդիր ունեն, չեն թույլ տա, որ ձմեռվակեսին կամ ոչ պատեր ժամանակ ընդհատվեն նավթի մատակարարումը, գազի մատակարարումը։ Ձեր խոսքից մեկ հարց առաջանում, այսինքն ստացվում է, որ Ադրբեջանի համար հավելայլ լուրջ երաշխիքներ են եղել անվտանգության համար այն իմաստով, որ ինքը միջազգային խոշոր կազմակերպությունների, խոշոր պետությունների հետ համագործակցում էր բիզնես տեսանկյունից եւ չէր կարելի Ադրբեջանի այդ բիզնես շահերին վնասել։ Ադրբեջանի անվտանգային համակարգի 80% եւ ավելը այդ ծրագրերն են։ Եթե չլինեն այդ ծրագրերը, Ադրբեջանի անվտանգությունը 80%-ով ավելի խոցելի կլինի։ Հիմա եթե օրինակ խաղաղության պայմանագրից հետո որոշակի լուրջ ներդրումներ խոշոր պետությունների կողմից, խոշոր ներդրողների կողմից, ընկերությունների կողմից կատարվեն նաև Հայաստանի Հանրապետությունում, դա կլինի մեծ երաշխիք Հայաստանի Հանրապետության համար։ Անպայման տարածի հնարավորություն է Հայաստանի Հանրապետության, որ իսկապես
logistici imastov xist zarnatu e, mezapes oknelu e, haistani anapitsan anvtangutyana. E finansakan armov, et tranziti sskhakan mijozner en mutkagrvelu petakan byudzhe, voronk du karogh es oktagortsel bolor napataknerum. Եվ ուղիղ իմաստով, եւ անուղակի իմաստով, որ այդ խողովակաշարը, այդ ճանապարհը, այդ երկաթուղին, որ անցնում է Հայաստանով, Եվրոպա է անցնում, Եվրոպան ում շահերն է տապնում, Եվրոպան արևմտյան քաղաքակրթության շահերն է, որը որի վնասները նշանակում է ունենալ մեծալ նահանգների Եվրոպայի պես հզորագույն ճշտամիներ, երբ որ դու խաթարում ես իր նախագիծը, երբ որ դու թույլ չես տալի, որ ինքը ապահովի իր երկրի բարեկեցությունը, դու իր ճշտամին ես. Եվ այդտեղ մենք եթե հետևենք հիմա աշխարհակայական ընթացքին, այդ ներքին տնտեսական պատերազմը մենք տեսնում ենք. Եվ վերջին հարցը, պարոն Բագրատյան, հնարավոր է, որ մենք Եվրոպայի հետ շարունակենք բարելավել մեր հարաբերությունները, միաժամանակ ապահովել այդ լոգիստիկ տրանսիտ այդ ճանապարհները Եվրոպայի եւ Ասիայի համար, ու միևնույն ժամանակ չվնասենք հայ-ռուսական հարաբերություններին. Այսինքն մեկը մյուսին չեն հակասի։ Տեսեք, զուտ, եթե մենք նայենք ազատ հարաբերությունների տեսակետից, ցանկացած երկրի համար Հայաստանի բարեկեցությունը պետք է խնդիր չառաջացնի։ Բայց եթե նայենք, եթե որևէ երկիր Հայաստանը նայում է իր կայսրապաշտական պատուհանից, իհարկե խնդիր է, որովհետև որևէ կայսրություն չի ցանկանում իր կայսրության սահմաններում բարեկեցիկ երկրներ, որովհետև կայսրության հպատակները կձգտեն դեպի այդ երկրներ բնակության։ Ոչ ոք չի ցանկանում մեծ կարճ կյանքը վատ ապրել։ Եթե այդ կայսրության սահմաններում կյանքը այնպես ինչի, ինքը գնալու է այլ երկիր, բարեկեցիկ երկիր ապրել։ Հետևաբար կայսրությունները որպես կանոն իրենց հարևանները, հարևանությամբ ապրող երկրներին նույնպիսի վիճակ են թելադրում։ Այսինքն դուք ապրեք խաղի այնպիսի կանոններով, բարեկեցության եւ իրավունքի այնպիսի ազատության այն աշճանով, ինչ որ կայսրությունում է։ Եթե ազատ հարաբերությունների դաշտում նայենք, որևէ հարևանի հարստանալը, բարեկեցություն, դա միայն քեզ օգուտ է, որովհետեւ եւ փորձի իմաստով, եւ հարաբերությունների զարգացմանի իմաստով անընդհատ մրցակցում եք, որը բերում է հրաշալի արդյունքներ։ Շնորհակալ ենք։ Սիրով։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։